Հուշողությունները որ պատմեմ այսօրը չհերիքի։ Մենք շատ շատ ենք իրար հետ շրջակայել ենք, էլ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, էլ Հայաստանի մարզերում, էլ Ռուսաստան, Եվրոպա։ Ես շատ շատ եմ հուշել ու շատ։ Ես ուղղակի ուզում եմ երկու բառ ասեմ ու ամենակարևոր բանը, որ ես մեր արվեստը, մեր մշակույթը, մշակույթի մարդիկ ընդհանուր, մեր Հայաստանի, մեր երկրի մի ծաղկեփունջ են կազմում, գեղեցիկ ամեն մեկ իր գույնով, իր հոտով, իր գեղեցկությամբ, իր տեսքով։ Ու երբ ամեն անգամ մեկը գնում է մեզանից, այդ ծաղկեփունջը գնալով խեղճանում է, մի կարևոր հոտել է կորում, կարևոր գույնել է կորում, ու կարևոր շուքել է կորում այդ ծաղկեփունջի մեջ։ Ես ցավակցում եմ շատ իմ ընկերոջ, ես շատ ցավում եմ, որտեղ իսկապես այդ ծաղկեփունջում ինքը իր կարևոր տեղը ուներ, այդ տեղը հիմա չկա, հազար ողորմ իրան։ Մնացած մեր բոլոր արվեստագետներին ցանկանում եմ, որ երբեք այդ ծաղկեփունջը չլքեն։ Բնավանդարյան, որպես դերասան սխալված չեմ լինի, եթե ասեմ Քոթանջյանին յուրաքանչյուր հայ ճանաչում եմ, իսկ որպես մարդ ինչպիսին էր ինքը։ Հրաշալի մարդ, լավ արվեստագետը չի կարա վատ մարդ լինի, այդ կարող է միջակ արվեստագետ լինի, վատ լինի, իրան ցույց տալու առ կամ իրում ուրիշի խանգարել, չնայած ես չեմ տեսնում այդպես միջակներ, ինձ թվում է բոլորն էլ լավն են, ամեն մեկ իր գործն անում, բայց լավ արվեստագետը իմ կարծիքով, չգիտեմ, չի կարող վատ մարդ լինի, պետք է լավ լինի, պետք է բարի լինի, պետք է կամեցող լինի, պետք է տա ժողովրդին են ինչ-որ աստված իրան տվել է։ Չին անգամ երբեք հանդիպել, ինչ-որ մտահոգություններով կարողացել խոսել է։ Չէ, իբենք երբեք էս պրոբլեմներ մեր մեջ չի եղել, որ խոսանք, հանդիպել ենք, ասենք տարբեր առիթներում, որ ասենք բոլորը հավաքվել են, բան ինչ-որ բան են նշում, ինչ-որ միջոցառում է, բան տարբեր առիթներով շատ հանդիպել ենք։ Երեխեք ջան, ինձ համար դա ժամը, հիմա ասեն մի հատ ուրախ բան ասա, 800 ուրախ բան կասեմ, բայց երբ կասա, որ պիտի տխուր բան ասեմ, ոնց որ համլեսուս է պապանցվում, համել սիրտս չի ուզում, որ ուրախ բաները թողած տխուր բաների մասին խոսանք, չեմ ուզում, թող էլ չլինի սենց բաներ։ Համենայն դեպս ես չտեսնեմ, որ իմ ընկերներից պակասում են, ես բոլորին էլ շատ սիրում եմ, բոլորին էլ գնահատում եմ ու բոլորն էլ թանկ են ինձ համար, չեմ ուզում դատարկվեն մեզանից, թողեն գնան։ Աստված որ տանում էլ է, թո շատ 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 ուշ տանի, դա օրինաչափը, դա կյանքը, բնականը, Աստծու կամքնը, բայց ինչքան կարա թող ուշ տանի, ում որ տանել։ Ես այս տարիներին այնքան դաժանություններ ունեցանք, այդ ծաղկեփնջի մեջ էին մեր սկսած են Մարկ Սաղաթելյանից, սկսած մեր Հայկոյից, Արթուր Գրիգորյանից, Ավեն Աբրամյանից, թո անենց մարդիկ գնացին, անենց երևույթներ գնացին, որ անունը տալուց չեմ էլ ուզում իրանց հետ կապված տխուր բան ասա, հազար ողորմի իրանց, ու թող էլ մեր շարքերից ոչ ոք երբեք չհեռանա։